Այդքան պատերազմից հետո այդքան գումար եկավ։ Ուրա։ Կա սենց արտահայտություն էմոցիոնալ տուպս, երբ որ մարդ էմոցիապես իրան արդեն ամեն ինչը միևնույնն է, որտեղ նա չի, իր պայքարը նա գիտի որտեղ չի հասնի։ Իրանց հետ ուղղակի վատ հոգեբաներ են աշխատում։ Իրանք իրականությունից են կտրված, դրանով էլ են հեռանում ժողովրդից։ Պրեզիդենտը գնում է թաղմանը անգլական թագուհու և ֆոտոներ է անում։ Մենք պետք է երևի բոլորս մեր մեջի հերոսին արտասնենք։ Մեր մեջի։ Իսկ մենք բոլորս ունենք հերոսի հոգեբանությունը։